Mihran Pogosyan'ı kogmits kegts pastatugt nergayatsnelu depkov nyuter en nakhapatrastvum. Hnaravor e harutsvi kryakan gorts. Khortharanum leragrognerin ais massin haytnets vostikanutyan peti tegakal Ara Fidanyan'e. Dahak'a nakhkin pete vor arantsnapes khoshor chapherov guyk yuratsnelu kam vatnelu yev pashtonyakan liazorutyunere charashayelu hamar e megadrvum yev ajm hetakhuzman meche entgrkvats e pativunem dashinki tsutsakum. Ըst Ara Fidanyan'ı Pogosyan'ı nergayatsushchi michotsov Moskvayi politekhnikakan hamarsar Սարանից երկու փաստաթուղթ է ներկայացվել, որոնցից մեկը, ինչպես ոստիկանությունը այդ համալսարան ուղարկված հարցմամբ պարզել է, կեղծ է։ Տեղեկանքի բովանդակությունը կան մեր նրանում, որ տվյալ անձը որոշակի ժամանակահատված սովորել է Ռուսաստանի Դաշնության բուհերից մեկում, ինչը ըստ օրենսդրության հնարություն է ընձեռում այդ ժամանակահատվածը դիտարկել որպես Հայաստանի Հանրապետությունում գտնվելու ժամանակահատվածին հավասարեցված։ Կեղծիքի հետ կապված, չեմ կարող ասել, թե կոնկրետ ինչն է կեղծված, որովհետև մենք երբ հարցում ենք կատարել համապատասխան բուհից ստացել ենք տեղեկատվություն, որ երկրորդ տեղեկանքը ուղղակի չի տրամադրվել այն ելից համարը եւ այն չափորոշիչները, որոնք առկա են եղել տեղեկանքում, այդ ելից համարով տեղեկանք ուղղակի չէր դրամադրվել։ Պողոսյանը ոստիկանությունը ներկայացրել նաև երրորդ փաստաթուղթը եւ ստացել падգամավորի տեխնացու գրանցվելու համար անհրաժեշտ տեղեկանք։ Իրավապահ կառույցը այժմ պարզում է այդ փաստաթղթի ծագումը։ Եթե խնդիրներ իհայտ կան, ըստ փոխոստիկանապետի կձեռնարկվեն անհրաժեշտ քայլեր։ Դեռ Քարոզարշավը չի մեկնարկել, սակայն ոստիկանությունը արդեն նախընտրական փուլում հանցագործությունների հետ կապված 27 դեպքով ուսումնասիրություն է իրականացնում։ Դրանց մեծ մասը կապված է պաստառների վնասման հետ։ Վնասված պաստառներից 12-ը Ֆիդանյանի փոխանցմամբ Հայաստան Դաշինքինն են։ 14-ից 12-ը կոնկրետ անձին պատկանող պաստառներ էին, որոնցից 5-ը արդեն իսկ բացահայտվել են։ Այո։ Իսկ ովքեր են կատարողները։ Տարբեր անձիկ են, բոլոր անձիկ էլ տարբեր էին։ Թիմերի հետ իրենք առնչվում են։ Այս պայտրությամբ չեմ կարող ասել, բոլորն էլ ֆիզիկական անձիկ են, որևէ նախկինում քաղաքական անդամներ կարծում ենք դեռ չեն հանդիսացել, զուտ այդքանը ստուգումները շարունակվում են։ Խորհրդարանում 2020 թվականի բյուջեի կատարողականի քննարկմանը ուժային կառույցների ներկայացուցիչները հիմնականում ներկայացան երկրորդ դեմքերի մակարդակով։ Ազգային անվտանգության ծառայությանը եւ պաշտպանության նախարարությանը վերաբերող նիստը անցկացվեց դռնփակ։ Ավարտին ԱԱՑ տնօրենի տեղակալը կարճ անդրադարձավ հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակին։ Փոփոխություն չկա, բանակցություններ են ընթանում, որ ադրբեջանական զինուժի ներկայացուցիչները հետ քաշվեն։ Արամ Հակոբյանը պնդեց, հարցը պետք է լուծվի բանակցությունների միջոցով։ Գերիների մասին ինչ տեղեկություն կա, աշխատանքներ ԱԱՑ-ն էր զբաղվում, արդյոք զբաղվում է, աշխատանքներ է կատարվում, որ հետ վերադարձնեն, ամենօրյա շուրջօրյա աշխատանք է կատարվում։ Խոսքը վեց գերիների մասին։ Եվ նրանց, եւ մնացածի։ Եվ արդյունքներ այս ընթացքում մեկ ժամ ժամանակ էր տվել։ Դե տվել էր, բայց կատարվել։ Եվ հիմա ինչ ա դրան հաջորդելու, պարոն Հակոբյան։ Բանակցություններ, միայն բանակցությունները, ուժային գործակ չի լինելու։ Վերադառնալով բյուջեի կատարողականի քննարկմանը, այն անցավ կիսադատարկ դահլիճում, ներկայ էին 4-5 падգամավոր։ Արտակարգ իրավիճակների նախարարի պաշտոնակատար Անդրանիկ Փիլոյանը եւ ոստիկանության պետի տեղակալ Արա Ֆիդանյանը ներկայացրեցին իրենց ղեկավարած կառույցների կողմից իրականացված ծրագրերը ու կատարողական ցուցանիշները։ Շողի Գալստյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։